Կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 96 դեմ 1 ձեռնպահ 17 որոշումն ընդունվել է Քվեարկության է դրվում նոր կորոնավիրուսի տարածումը կանխելու, այդ վիրուսի դեմ պայքարի համաճարակի հետևանքների մեղման կամ վերացման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության և բարետատան իրականացրած միջոցառումների արդյունավետությունը, ինչպես նաև արտակարգ դրության ժամանակահատվածում մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների սահմանափակումների արդյունավետությունն ու իրավաչափությունն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի լիազորությունների ժամկետը երկարաձգելու վերաբերյալ ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 117 դեմ 1 ձեռնպահ 1 որոշումն ընդունվել է Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Արտակ Մանուկյանի և Հայկ Գևորգյանի կողմից ներկայացված հրապարակային սակարկությունների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 97 դեմ 1 ձեռնպահ 19 որոշումն ընդունվել է Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված հանրագրերի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 93 դեմ 0 ձեռնպահ 23 որոշումն ընդունվել է Քվեարկության է դրվում Լուսավոր Հայաստան և Բարգավաճ Հայաստան խմբակցությունների կողմից ներկայացված ռազմական դրությունը վերացնելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծն ընդունելու մասին հարցը վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց Իմ քայլը խմբակցություն նշված նախագծին կողմ է քվեարկելու Քվեարկություն Կողմ 118 դեմ 1 ձեռնպահ 1 որոշումն ընդունվել է հիրավի անիմանալի են ճանապարհներն Աստծո Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավոր Ալեն Սիմոնյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 76 դեմ 40 ձեռնպահ 3 որոշումն ընդունվել է Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Արտակ Մանուկյանի և Բաբկեն Թունյանի կողմից ներկայացված բանկային ավանդների ներգրավման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 95 դեմ 1 ձեռնպահ 20 որոշումն ընդունվել է
Քվեարկության է դրվում ազգային ժողովի падգամավորներ Արտակ Մանուկյանի եւ Բաբկեն Թունյանի կողմից ներկայացված բանկային ավանդների ներգրավման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկել ենք ավելի լավ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված բարձրագույն կրթության եւ գիտության մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 79 դեմ 36 ձեռնպահ 2 որոշումն ընդունվել է։ Հարգելի падգամավորներ քվեարկության դրվող հաջորդ փաթեթում սահմանադրական օրենք կա, ըստ նախագծերի փաթեթը պետք է ընդունենք падգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված հակակոռուպցիոն կոմիտեի մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 80 դեմ 38 ձեռնպահ 2 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրք եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Վարման կարգի վերաբերյալ Սերգեյ Ատոմյան Հարգելի գործընկերներ, որպես օրենքի նախագծի հարակի ձեռքուցող կոչ եմ անում դեմ քվեարկել, քանի որ օրենքի նախագծում որոշակի փոփոխություններ կան կատարելու, դեմ ենք քվեարկում այնուհետև որ վերադարձնենք առաջին երկրորդ ընթերցման քվեարկություն Արգելի գործընկերներ, նախաձեռնողը կարծում եմ, այո, համեցեք պարոն Բադասյան։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի падգամավորներ, ղեկավարվելով կանոնակարգի 83-րդ հոդվածի 3-րդ մասով առաջարկում եմ ազգային ժողովի որոշմամբ նախագիծը վերադարձնել կանոնակարգի 81-րդ հոդվածով նախատեսված գրավոր առաջարկների ներկայացման փուլ։ Շնորհակալություն, պարոն նախարար, հարգելի գործընկերներ, այս որոշումը պետք է քվեարկենք։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրք եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթի քննարկումը գրավոր առաջարկների ներկայացման փուլ տեղափոխելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը քվեարկություն Կողմ 81 դեմ 1 ձեռնպահ 2 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ընդերքի մասին օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 91 դեմ 0 ձեռնպահ 23 որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, քվեարկություններն ավարտվեցին ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 143-րդ հոդվածի 6-րդ մասի համաձայն պետք է անցկացնենք Վճռաբեկ դատանի դատավորի ընտրության երկրորդ փուլը, որին կարող են մասնակցել առաջին փուլում առավել ձայներ ստացած երկու թեկնածուները՝ Արմեն Հայկյանցը եւ Արսեն Մկրտչյանը։ Դահլիճում խնդրում եմ լռություն։ Հարցը քննարկվում է կանոնակարգի 139-րդ հոդվածի 9-րդ մասով սահմանված կարգով, ըստ որի հարգելի գործընկերներ, լռություն դահլիճում։
Տեխնացուների ելույթների համար հատկացվում է մինչև 15-ական րոպե, մտքերի փոխանակության ընթացքում մինչև 10-ական րոպե տևությամբ ելույթներով կարող են հանդես գալ միայն խմբակցությունների ներկայացուցիչները։ Ձայնը տրվում է Վճռաբեկ դատարանի դատավորի Ջորջան լուր մի քիչ էլի։ Վճռաբեկ դատարանի դատավորի տեխնացու Արմեն Հայկյանցին պարոն Հայկյանց համեցեք ամբիոնի մոտ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 139-րդ հոդվածի 9-րդ մատչելի համաձայն հանդես եմ գալիս կարճատև ելույթով եւ այդ շրջանակներում հանդես չեմ գալու ծրագրային ուղղվածության ելույթով, քանզի Վճռաբեկ դատարանի դատավորների տեխնացուները ներառյալ ձեր խոնարհ ծառան արդեն իսկ առաջին փուլում հանդես են եկել ծրագրային ուղղվածությամբ ելույթով, ուստի նորից ելույթ ունենալու օրենսդրորեն ընձեռված այս հնարավորության շրջանակներում ես կցանկանայի կամ ուղղակի հանդես կգամ որոշակի քննադատ դիտողականությամբ Վճռաբեկ դատարանի դատավորի տեխնացուի Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրության հետ կապված ընթացակարգային որոշ դրսևորումների եւ այդ ընթացակարգը կարգավորող առանձին իրավադրույթների հանդեպ որոշակի ֆորմալիստական դրսևորումների առնչությամբ։ Հարգելի պատգամավորներ, Եվրոպական դատավորների խորհրդատվական խորհուրդը, որը հանդիսանում է Եվրոպայի խորհրդի արդարադատության եւ դատական իշխանության հարցերով խորհրդատվական մարմին, իր առանձին խորհրդատվական բնույթի եզրակացներում, մասնավորապես թիվ 18 եզրակացությամբ, որը ի դեպ վերաբերում է դատական իշխանության դերին եւ իշխանական մյուս երկու թևերի հետ նրա հարաբերությունների խնդրին, հետևյալ դիրքորոշումն է արտահայտում, հետևյալ տեսակետն է արտահայտում, որ իշխանական բոլոր թևերը օժտված են նշանակալի իշխանությամբ, օրենսդիրը ընդունում է օրենքներ, գործադիր իշխանությունը կյանքի է կոչում այդ օրենքները, իսկ դատական իշխանությունը խախտված իրավունքների եւ օրինական շահերի վերականգնման ուղղված կայացնում է կարևորագույն որոշումներ, որոնք ազդում են դատարանից օգնություն հայցող կողմի եւ դրանով պայմանավորված այդքանով պայմանավորված նաեւ հասարակության հասարակական գործերի, հանրային գործերի հետագա ընթացքի վրա, երբեմն նույնիսկ քաղաքացիների ճակատագրի հետագա ընթացքի վրա։ Եվ ընդ որում այդ որոշումները կայացվում են հանրության անունից։ Եվ դա անելու համար դատավորներին տրվում են ընդարձակ իշխանություն եւ իրավասություններ։ Հետևաբար հասարակությունը եւ իշխանական մյուս թևերը պետք է բավարարված լինեն, որ բոլոր նրանք, ում վստահված է նման իշխանություն եւ իրավասություն, նկատի ունենք դատավորները առանձին վեցրած եւ բոլորը միասին վեցրած, պետք է լեգիտիմ հիմք ունենան, որի հիման վրա ամբողջ հասարակության անունից հանդես կգան նման իշխանությամբ։ Միանգամայն տեղին է հարցնել, որտեղից եւ ինչպես են դատավորները ստանձնում այդ լեգիտիմությունը։ Եվրոպական դատավորների խորհրդատվական խորհուրդը հստակ նշում է, որ դատավորը, ով նշանակվում կամ ընտրվում է սահմանադրությանը եւ օրենքների սահմանած կանոնների խստիվ պահպանմամբ, այդքանով ձեռք է բերում իր սահմանադրական իշխանությունը եւ լեգիտիմությունը։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված է ստորադաս դատարանների դատավորների համեմատությամբ Վճռաբեկ դատարանի դատավորների կողմից լեգիտիմության ավելի բարձր մակարդակի ստանձնում, որի մասին է վկայում այն, որ Վճռաբեկ դատարանի դատավորները ընտրվում են բարձրագույն դատական խորհրդի կողմից
3 թեկնածուների ընտրությամբ եւ 3 անձանց կազմով ազգային ժողովի վերջնական ընտրության ներկայացնելով։ Եվ առաջնային մանդատով օժտված բարձր լեգիտիմ օրենսդիր մարմինը ընտրելով Վճռաբեկ Աթյանի դատավորին այդքանով նրան փոխանցում է ժողովրդական լեգիտիմության ռեսուրս, որով դատավորը հետագայում պետք է Վճռաբեկ դատարանի գործառույթային իրականացման շրջանակներում իրավունք արարի եւ այդքանով հարուցի նաեւ այդ լեգիտիմության պայմանավորված հարուցի հանրության բարձր վստահությունը եւ հարգանքը իրավունքի եւ ընդհանրապես դատական իշխանության եւ ընդհանրապես պետության հանդեպ։ Թույլ տվեք այս կապակցությամբ ներկայացնել կրկին Եվրոպական դատավորների խորհրդի խորհրդատվական կարծիքում արտահայտված դիրքորոշումը երկու ասպեկտով այդ վկայակոչված 18-րդ հոդված 18-րդ եզրակացությունում նշվում է, որ խորհրդանական քվեարկությամբ ժողովրդական լեգիտիմության փոխանցումը դատավորին եւ այդքանով նաեւ դատավորի ընտրությունը համարվում է լավագույն մեթոդը, որը ընդունված է տարբեր երկրներում, այդ ու նաեւ Հայաստանի Հանրապետությունում։ Եվ այդքանով մենք հանդիսանում ենք հասցեատերը այդ բարձր գոհունակության։ Բայց կուզենայի վկայակոչել նաեւ այդ եզրակացությամբ հետեւյալ մտահոգությունը, որը կայանում է նրանում, նույն ԵԴԽԽ սահմանում է, բարձրացնում է մտահոգություն, որ այնուամենայնիվ այդ մեթոդի կիրառման պարագայում մեծ է վտանգը, հավանականությունը, որ դատավորների ընտրության գործընթացը կարող է քաղաքականացվել եւ կարող է առաջանալ վտանգ իշխանության այդ թևից կախվածության։ Թույլ տվեք հետադարձ հայացք ձգելով Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրության գործընթացին պայմանավորված առաջին փուլով թույլ տվեք ասել, որ այդ մտահոգության հասցեատեր գուցե նաեւ մտահոգության հասցեատեր հանդիսանանք։ Ինչ ասպեկտով։ Հարգելի պատգամավորներ, առաջին էտապում այն էտապը, որը մենք ձեզ հետ միասին անցանք, Վճռաբեկ դատարանի դատավորների ընտրության նախատեսվում է որոշակի ընթացակարգ։ Մի բան ընթացակարգը սկսվում է Վճռաբեկ դատարանի դատավորներին ներկայացնող իրավասու անձի ելույթով։ Ինչ նպատակ է հետապնդում օրենսդիրը այս ընթացակարգային քայլը նախատեսելով։ Ով է այն իրավասու անձը, ով պետք է ներկայացնի դատավորներին։ Բնականաբար դա այն անձն է, ով շատ լավ է ճանաչում ի պաշտոնե, շատ լավ է ճանաչում դատավորների տեխնացուներին եւ իր ելույթով հետագայում նաեւ հարց ու պատասխանի ընթացքում, որոնք այն հարցերը կարող են առաջադրվել նրան եւ նա պետք է պատասխանի, այդքանով պետք է օգնի պատգամավորներին առավել ճանաչելու Վճռաբեկ դատարանի դատավորի տեխնացուներին եւ այդքանով կատարելու առավել ճիշտ ընտրություն ելնելով արժանավորության սկզբունքից։ Եվ որևէ այլ դերային գործառույթ, քան դատավորի տեխնացուներին ներկայացնելը եւ նրանց վրա բերյալ ճանաչության սահմանների ընդլայնումը ներկայացնել իրավասու ունեցող անձը ուղղակի չուներ։ Եվ առաջին փուլում այդ ներկայացումից հետո առաջադրված հարցերի շրջանակը մեզ թույլ է տալիս եզրակացնել, որ ըստ էության մենք դուրս եկանք այդ ընթացակարգային կարգավորումից, այն ուղեցրից, որը նախատեսում էր օրենսդիրը այդ ընթացակարգը նախատեսելով։ Ուղեցիրը ընդամենը մեկն էր։ Տեխնացուների ներկայացնող իրավասու անձը ընդամենը պետք է կատարեր նման գործառույթ։ Ես չեմ շղթում եւ որևէ մեկը չի շղթում, որ այն հարցերը, որոնք այդտեղ բարձրացվեցին եւ քննարկվեցին, կարեւոր չեն պետության համար, քանզի կանխավարկածն այն է, որ խորհրդարանում չի կարող քննարկվել որևէ հարց, որը կարևոր չէ,
բայց կարևոր հարցերը պետք է քննարկվեն օրենսդրորեն նախատեսված ընթացակարգի շրջանակներում։ Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրության համար նախատեսված ընթացակարգը նման կարևորության հարցերի համար նախատեսված չէր։ Եվ դա նշանակում է, որ այսքանով մենք դուրս եկանք այդ ընթացակարգի, այդքանով նաև սահմանադրական օրենքի պահանջի ուղեցրից։ Ես ցանկանում եմ հիշել մեկ էպիզոդ, թույլ տվեք դիմել մեծահարկ պատգամավոր Տիկին Տիգրանյանին եւ դիմում եմ ոչ միայն անհատապես իրեն, այլև իդեմս Տիկին Տիգրանյանին, նաեւ բոլոր այն պատգամավորներին, որոնց կարծիքը նաեւ նա արտահայտեց, որ ցավոք իրենք ճանաչում են տեխնացիներից մեկին ավելի շատ, քան տեխնացիներից մյուսին, եւ բնականաբար ընտրությունն էլ հետագայում կանխորոշվելու է ճանաչելիության այդ աստիճանով։ Հարգելի պատգամավորներ, ինչու մենք չմտահոգվեցինք եւ չփորձեցինք կանոնակարգ օրենքով նախատեսված ընթացակարգային այդ հնարավորության շրջանակներում ներկայացնելու իրավասություն ունեցող անձին առաջադրել այնպիսի հարցեր, որոնք ավելի կբացահայտեին տեխնացիների մարդկային, անձնական, անհատական, բարոյական, մասնագիտական, պրոֆեսիոնալ հատկանիշները։ Այսինքն նշանակում է, որ օրենսդրորեն ընձեռված այդ լավագույն հնարավորությունը ճանաչելու տեխնացիներին մենք բաց թողնեցինք, թեկուզ եւ կարեւոր, բայց ընթացակարգին ոչ հարիր հարցի քննարկմամբ։ Եվ ստացվում է, որ օրվա տրամադրությունները, այսպես ասած քաղաքական ուղղվածության տրամադրությունները ամփոփվեցին խորհրդանական մեծամասնության ընդհանուր եզրակացությամբ, որ տեխնացիների ընտրություն որոշել է խորհրդանական մեծամասնությունը չկատարել, եւ դա ձևակերպվեց հետեւյալ կերպ, որ խորհրդանական մեծամասնությունը այսօր չի ընտրելու տեխնացիներին եւ իր այս քայլով դիրքորոշում հայտնելով ոչ թե տեխնացիների վերաբերյալ, այլ բարձրագույն դատական խորհրդի նախագահի գործունեության եւ հայտարարությունների վերաբերյալ։ Բնականաբար մտահոգությունները, որոնք շոշափվեցին խորհրդարանում, պետության համար կարևոր, բայց այդ ընթացակարգի ուղեցրի մեջ չէին եւ առնչություն չունեին։ Այսօր մենք գտնվում ենք վճռաբեկ դատավորի դատարանի տեխնացուի ընտրության երկրորդ փուլում։ Ինչ ենք մենք մեզ հետ բերում առաջին փուլից։ Բերում ենք այն տրամաբանությունը եւ այդ հենքով ձևավորված այն տրամադրությունը, որը առկա էր առաջին փուլում։ Եվ եթե այդ տրամաբանությունը եւ այդ տրամադրությունը թույլ չտվեցին ընտրելու վճռաբեկ դատարանի դատավորին, ես կարծում եմ, որ նրանց արկայության պայմաններում երկրորդ փուլում մենք ըստ էության կանգնելու ենք նորից խնդրի առջև։ Իրերի դրությունը որևէ կերպ չի փոփոխվել, իրերի դրությունը մտահոգությունների մասով առաջին փուլում հնչած բոլորովին նույնը եւ առաջին փուլում եւ երկրորդ փուլում։ Եվ նման ընթացակարգային ուղեցրային խախտման պարագայում, հարգելի պատգամավորներ, այն ժողովրդական լեգիտիմության փոխանցումը, որի մասին այդպես ակնածանքով խոսում էր Եվրոպական դատավորների խորհրդատվական խորհուրդը, ստացվում է, որ մեզ մոտ այդ փոխանցումը դառնում է դեֆորմացված, այդ քաղաքականացման վտանգով պայմանավորված, իսկ այն լեգիտիմությունը, որը կարող է փոխանցվել հնարավոր ընտրվող տեխնացուին, դառնում է դեֆեկտային լեգիտիմություն։ Դեֆեկտային լեգիտիմությունը դատավորը իր հետ տանելով վճռաբեկ ացյան եւ թեկուզ է իրականացնելով արդյունավետ գործունեություն, այնուամենայնիվ այդ գործունեությունը կուղեկցվի հասարակական ընկալումներում, հենց այն մտահոգությամբ, որ այնուամենայնիվ ընտրությունը կատարվել է ընթացակարգային որոշ շեղումներով։ Այս պարագայում ստացվում է, որ կամ իրերի դրությունը նույնն է եւ մենք
չպետք է կատարենք ես տրամաբանական եզրահանգում եմ կատարում կամ չպետք է կատարենք տեխնացուների ընտրություն կամ տեխնացուների ընտրություն կատարելով մենք նրան ընտրվող հավանական տեխնացուին փոխանցելու ենք դեֆեկտային լեգիտիմություն։ Թույլ տվեք այս մտահոգությամբ, բայց նաև այդ մտահոգության ուղեկցող լավատեսությամբ ավարտել ելույթս այն ողջամիտ սպասումով, որ Ազգային ժողովի կանոնակարգ Սահմանադրական օրենքի 139-րդ հոդվածի 9-րդ կետին համաձայն հաջորդող մտքերի փոխանակության շրջանակներում պատգամավորները կփորձեն հնարավորինս մեղմել հասարակական ընկալումներում այն անհանգստությունը, որ Վճռաբեկ դատարանի երկրի բարձրագույն դատական ատյանի դատավորի ընտրությունը կարող էր ընտրության ընթացակարգը կարող էր քաղաքականացվել եւ ընտրությունն էլ արկախվել օրվա քաղաքական տրամադրություններից եւ նպատակներից։ Շնորհակալություն ուշադրության համար։ Հարցերի համար հերթագրում։ Պարոն Հայկյանց, խնդրում եմ մի փոքր սպասել, հարցեր կամ ձեզ։ Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն Հայկյանց, դուք նշեցիք ձեր վերջի նախադասության մեջ, որ Վճռաբեկ դատարանը բարձրագույն ատյանի դատական հիմնարկությունն է եւ կա Սահմանադրական դատարան։ Հիմա ո՞րն է ավելի բարձրագույն։ Կարող վերջնական պատասխան տալ այդ հարցին, որովհետեւ թնջուկ անընդհատ շոշափվում է։ Դուք ուզում բարձրագույն դատական մարմին Վճռաբեկ դատարանն է, թե Սահմանադրական դատարանն է։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Բագրատյան, մինչև հարցին պատասխանելը թույլ տվեք էլի որոշակի դիտողականությամբ հանդես գալ այդ հարցով պայմանավորված, քանի որ ինձ համար մտահոգիչ էր, որ մենք լավագույնս չենք պահպանել ընթացակարգային պահանջները դուրս են եկել նրա օրենսդրորեն նախատեսված ուղեցրից, այդ նույն համոզվածությամբ թույլ տվեք վերաբերել նաև 139-րդ հոդվածի 9-րդ կետով նախատեսված կարգավորմանը, որտեղ նշվում է, որ երկրորդ փուլը անցկացվում է հետևյալ սահմանափակումներով եւ նշվում են ընդհանրապես երկու քայլեր՝ տեխնացուների ելույթներ եւ մտքերի փոխանակություն։ Հարց եւ պատասխան չի նախատեսվում, այդքանով ես ներքին համոզմունք ունեմ, որ հիմա պատասխանելով հարցերին, այդքանով ինքս իմ ասով թույլ կտամ նաև 139-րդ հոդվածի 9-րդ կետով նախատեսված երկրորդ փուլի համար սահմանված ընթացակարգ։ Մեծ հաճույքով կպատասխանեմ ձեր հարցին քննարկումից դուրս, բայց երկրորդ փուլում հարցերի պատասխանը կհամարվի ընթացակարգի խախտում։ Արձագանք։ Շնորհակալություն։ Հիմա որպես դուք իրավաբան նշում եք, որ նախատեսված չի հարցը պատասխան։ Բայց ազգային ժողովում տրված է հարցը պատասխանի իրավունք։ Մենք հիմա դե ֆակտո օգտվենք մեր իրավունքից, դե յուրեն հետո քննարկենք։ Հիմա խնդրում եմ հարցի պատասխանեք։ Շնորհակալություն, ցանկացած օրենսդրական կարգավորում իրավադրույթ մենք նա հանդեպ իրավունք չունենք ֆորմալիստական մոտեցում ունենալ, ցանկացած իրավադրույթ ունի մի սև արյուն, նրա մեջ դրված է որոշակի նպատակ եւ եթե ընթացակարգով նախատեսվում է, որ երկրորդ փուլում հարց եւ պատասխան չի նախատեսվում, ուրեմն սա է այդ իրավակարգավորման տրամաբանությունը եւ եթե ես պատասխանեմ հարցին, անկախ նրանից թե ինչ կպատասխանեմ, ձևական առումով ըստեյության ես կհակադրվեմ կանոնակարգ սահմանադրական օրենքի պահանջին։ Սա իմ դիրքորոշումն է։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Հայկյանց, ես ուղղակի ուզում եմ հղում անել ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքին։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 135-րդ հոդվածը սահմանում է պաշտոնում ընտրելու կամ նշանակելու մասին հարցերի քննարկման ընդհանուր ընթացակարգը։ Այնուհետև երկրորդ փուլի մասով նշվում է, որ եթե առաջին փուլում, հիմա ես բառացի կարդամ,
չի ընտրվում, ապա անցկացվում է ընտրության երկրորդ փուլ, որին կարող են մասնակցել առաջին փուլին մասնակցած տեխնացուները, հարցը քննարկվում է կանոնակարգի 135-րդ քիչ առաջ հիշատակածս 135-րդ հոդվածով սահմանված կարգով հետևյալ տարբերությամբ եւ նշվում է երկու տարբերություն, որտեղ տեխնացուի ելույթի տևողությունն է սահմանվում եւ նշվում է, որ միայն խմբակցությունները կարող են։ Հետևաբար 135-րդ հոդվածում նախատեսված մնացած կարգավորումները ուժի մեջ են։ Սա կարծում եմ ոչ միայն իմ, ոչ իրավաբանիս մեկնաբանությունն է, ըստ էության տառացի մեջբերում արեցի գրեթե։ Հաջորդ հարց Արթուր Հովհաննիսյան։ Շնորհակալություն։ Պարոն Հայկյանց, ես ձեր խոսքից նկատեցի, որ դուք որոշակի դժգոհություն ունեք այն իմաստով, որ քաղաքական նաև դիտարկումներից ելնելով որոշում եք կայացրել Իմ քայլը խմբակցություն, ես ձեր ուշադրությունը հրավիրում եմ նրա վրա, որ դուք գտնվում եք ազգային ժողովում, որը քաղաքական մարմին է, եւ այստեղ ցանկացած որոշման հիմքում կա քաղաքական որոշակի դրվագ, այսպես ասեմ։ Մյուսը դուք նաև ձեր ելույթում դժգոհություն հայտնեցիք այն հանգամանքից ելնելով, որ տեխնացուներից ձեզ այդքան էլ լավ չեն ճանաչում, ուստի ընտրության արդյունքի վրա նաև այս իմաստով վստահ չեք։ Դրա համար ես կտամ ձեզ այդ հնարավորությունը։ Տեսեք, դուք նաև խոսեցիք քաղաքականության եւ դատական համակարգի սերտաճացության մասին եւ նաև ազդեցության մասին, եւ ուզում եմ, որ դուք պատմեք ձեր կենսագրության հատվածների մասին, որտեղ դուք քաղաքական կենսագրություն եք ունեցել։ Իհարկե, ձեր կենսագրության մեջ հիմա չկա դա, մենք միասին սրա մասին խոսել ենք նաև մեր փակ հանդիպման ժամանակ։ Պարոն Վարդազարյանն էլ չխոսեց սրա մասին, երևի չի սիրում քաղաքականությամբ զբաղվել դրա համար։ Խնդրում եմ, ներկայացրեք ձեր քաղաքական կենսագրությունը ՕԵԿ-ից մինչև ՀՀԿ, մնացածը չեմ հիշում, դուք ասեք, եւ նաեւ խնդրում եմ ասեք, թե քաղաքական կենսագրության ընթացքում ունեցած ձեր կապերը ինչպես կերաշխավորեք մեզ որպես ազգային ժողովի падգամավորներ, որ այդ կապերը որևէ կերպ ազդեցություն չեն ունենա հետագայում ձեր ընտրության դեպքում իհարկե ձեր պաշտոնավարման վրա որպես վճռաբեկ դատանի դատավոր։ Շնորհակալություն։ Պարոն Հովհաննիսյան, շնորհակալություն եմ հայտնում հարցի համար։ Իսկապես շատ լավ հարց դուք բարձրացրեցիք, որոնք հարց, որը յուրաքանչյուր տեխնացուն ուղղվելով ըստ էության եւ պատասխան հետևելով կբարձրացներ նրա վերաբերյալ ձեր իրազեկության աստիճանը, ձեր ճանաչողության աստիճանը, բայց շատ կուզենայի, որ նա այդ հարցը եւ նմանատիպ հարցերը, որոնք կբացահայտեին տեխնացուներին, լինեին առաջին փուլում առաջին փուլի ընթացակարգային քայլերի շրջանակներում, բայց ցավոք առաջին փուլում մենք ունեցանք հայտնի իմաստով կորսված հնարավորություն, երբ ընթացակարգային քայլերը, որոնք պիտի բացահայտեին տեխնացուների կերպարը մարդկային մասնագիտական, օգտագործվեց թեկուզ եւ կարեւոր, բայց այլ հարցի վրա։ Ես պիտի դիմանամ այդ կայտակրությանը ձեր հարցին հավուր պատշաճ ներկայացնելու, որովհետև նորից հենվելու եմ այն գիտակցման վրա, որ երկրորդ էտապում սահմանադրական օրենքը, կանոնակարգ սահմանադրական օրենքը նման ընթացակարգ, նման քայլ չի նախատեսում եւ պատասխանելով այդ հարցին ես ըստ էության կհակասեմ իմ դիրքորոշմանը ելույթում արտահայտած։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Հայկյանց, նոր քիչ առաջ ազգային ժողովի նախագահը մեջբերեց կանոնակարգ օրենքը տառացի եւ դուք էլի շարունակում եք ասել, որ երկրորդ փուլի համար նման ընթացակարգ նախատեսված չի։ Այսպիսով դուք հրաժարվում եք պատասխանել իմ հարցին եւ իմ կարծիքով շատ կարեւոր հարցադրումներին։ Հետեւաբար կոչ եմ անում ազգային ժողովի իմ գործընկերներին ձեր օգտին չքվեարկել։ Շնորհակալություն։ Ես ոչ թե հրաժարվում եմ ձեր հարցին պատասխանելուց, այլ ես մնում եմ կայուն իրավական համոզմունքների դիրքերում, ինչպես ասում են, Duralex, Zlex օրենքը խիստ է, բայց օրենք է, օրենքի պահանջն է, որ երկրորդ փուլում հարցը պատասխան չի նախատեսվում, մեծ հաճույքով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին, հնարավորինս սպառիչ, բայց մնում եմ սահմանադրական օրենքի պահանջների շրջանակներում, այդ ուղեցրում։ Լրություն հարգելի գործընկերներ, մենք ունենք եւս մեկ հերթագրված պատգամավոր գործընկերով հարց ունի եւ ցանկանում է հնչեցնել, թեև կոճակը չէր աշխատել եւ քարտուղարությունում է պատգամավորը գրանցվել։ Տիկին Հերիքնաց Տիգրանյան, համեցեք։
Շնորհակալություն քարտուղարությանը իմ բարձրացած ձեռքը տեսնելու համար։ Այո, ես վերջի պահին որոշեցի գրանցվել հարց տալու, որովհետև երկրորդ փուլի կանոններով, այո, պարոն Հայկյանց չկա падգամավորների կողմից ելույթների հնարավորություն, այլապես ես իմ ասելիքը ելույթի տեսքով կուզեի ասել, բայց օգտագործեմ այդ հնարավորությունը եւ հարցի տեսքով ասեմ, որքանով դուք կպատասխանեք եւ կգտնեք պատշաճ դրան պատասխանելը, կպատասխանեք։ Չպատասխանելը եւս կդիտեմ որպես պատասխանել։ Բայց ուզում եմ, որ դուք ցրեք այն թյուր կարծիքը, թե կոնկրետ ես, որովհետև դուք իմ անունը հնչեցրեցիք, կամ այլ падգամավորներ վճռաբեկ դատարանի դատավորի ընտրությունը կատարելու են, հիմնվելով այն փաստի վրա ճանաչում են տեխնացուին, թե ոչ։ Ես ունեմ շատ լավ հիշողություն եւ ընդամենը 20 օր առաջ է այս դահլիճում տեղի ունեցել իմ ելույթը տեխնացուների հետ կապված, բայց չզլացա եւ եւս մեկ անգամ լսեցի իմ ելույթի այդ հատվածը, թե ես ինչ եմ ասում տեխնացուներին ճանաչելու մասով։ Ասում եմ, ցավոք պատիվ եւ բարեբախտություն չեմ ունեցել ճանաչելու աշխատանքի կամ ուսման բերումով ձեզ, պարոն Հայկյանց, բայց ֆրակցիայի հետ ձեր հանդիպումից եւ այսօր ամբիոնում հնչեցրած ձեր տեսակետներից ողջևորված եմ, որ դատաիրավական համակարգի վերաբերյալ ձեր եւ մեր տեսլականները համընկնում են դատաիրավականի մեր օրակարգին ու անցում եմ կատարում հաջորդ տեխնացուին իմ ճանաչելիությանը։ Հետևաբար խնդրում եմ ասեք, որ հիմքով եք ասում, որ ես կամ իմ գործընկերները ընտրությունը կատարում ենք հիմք ընդունելով միմյանց ճանաչելու հանգամանքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Տիգրանյան, ես թույլ տվեք մնամ իմ դիրքորոշման շրջանակներում, մեծ հաճույքով կպատասխանեմ ձեր հարցին, գուցե դա նաև քննարկումից դուրս կօգնի post factum, թեկուզ եւ գուցե ոչ քվեարկության վերջնարդյունքի հետ կապված շրջանակներում, բայց post factum ճանաչել մասնապես իմ անձը, իմ մասնագիտական, բարոյական, մարդկային կերպարը, բայց հարցին պատասխանելով ես ըստ էության կհայտնվեմ նորից իմ դիրքորոշման հակադրության շրջանակներում, որը ես թույլ տվեք ասել պատրաստվել չեմ պատրաստվում դա անել։ Ես արտահայտեցի համոզմունք եւ մնում եմ այդ համոզմունքի անխախտ դիրքերում։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն պարոն Հայկյանց, ես ուզեցի ցրել ձեր թյուր տպավորությունները, այլապես կստացվեր, որ դուք ասում եք իրականությանը չհամապատասխանող բառեր։ Շնորհակալ եմ, ձեզ հաջողություններ ենք մաղթում։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Հայկյանց, ես էլ ուզում եմ իմ հարգանքը փոխանցել ձեր համառությանը, որով դուք պնդում եք, որ մենք բոլորս խախտում ենք ազգային ժողովի սահմանադրական, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը, հարցերն ավարտվեցին, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, շնորհակալություն, եւ մենք այժմ կլսենք Վճռաբեկ դատարանի դատավորի տեխնացու պարոն Արսեն Մկրտչյանին, համեցեք ամբիոնի մոտ։ Մեծարգո ազգային ժողովի նախագահ, հարգարժան падգամավորներ, առաջի փուլում մենք ներկայացրեցինք մեր զեկույցները եւ տեսլականները, հնարավորություն ունեցանք պատասխանելու ձեր հարցերին եւ երկրորդ փուլի տեսանկյունից ես նոր զեկույց, նոր ելույթ չեմ պատրաստել, նկատի ունենալով, որ առաջի փուլում չեղան այնպիսի իրադարձություններ եւ հարցեր, որի հիման վրա հնարավոր էր նոր մոտեցում դրսևորել եւ պատասխանել այն հարցերին բովանդակային առումով երկրորդ փուլի տեսանկյունից։ Ես կարճ անդրադարձ կատարեմ իմ նախորդ ելույթին, մոտեցումը, որը ես ներկայացրել եմ իմ նախորդ ելույթում, դա իրավունքի գերակայության հիմքով արդարադատությունն է ընդհանրապես դատական իշխանությունում եւ հատկապես կարեւորել եմ դատական իշխանության բարձրագույն դատական ատյանի Վճռաբեկ դատարանի, բացի սահմանադրական արտադրության հարցերից, պատգամավոր չկա, Վճռաբեկ դատարանի կողմից իրավունքի գերակայության հիմքի կիրառումը, հիմքով արտադրության կիրառումը, մասնավորապես իրավական որոշակիության պահանջների պահպանումը եւ հատկապես կարեւորել եմ, որ դա
իրավունքի գերակայության հարցերը դրսևորվում են բարձր ատյաններում դատական իշխանության։ Իմ ելույթում բնականաբար ներկայացել եմ այն չափանիշը, որով հնարավոր է չափել իրավունքի գերակայությունը մեր երկրում եւ ներկայացել եմ ձեզ, թե ինչ կտա այդպիսի արդարադատությունը։ Լրացուցիչ մանրամասների չեմ անդրադառնի, ես հիմք ընդունելով ընթացակարգը, որ ազգային ժողովում տեղի է ունենում, պատրաստ եմ պատասխանելու ձեր բոլոր հարցերին, եթե այդպիսի հարցեր կան, ըստ այդմ նաև փորձելով փարատել հնարավոր բաց մասերը, որոնք ոչ նախորդ քննարկումից մնացել են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, հարգելի գործընկերներ, հարցերի համար հերթագրում։ Կան հարցեր, պարոն Մկրտչյան, ձեր այդ վերջին նախադասության բոլոր հարցերին պատասխանեցիք ըստ էության, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, շնորհակալություն։ Եվ մտքերի փոխանակություն կրկին ուզում եմ հիշեցնել, որ մինչև 10 րոպե տևությամբ կարող են հանդես գալ միայն խմբակցությունների ներկայացուցիչները, ունենք երկու այդ Լուսավոր Հայաստան խմբակցությունից ցանկանում է խոսել պարոն Տարոն Սիմոնյանը։ Համեցեք պարոն Սիմոնյան։ Հարգելի գործընկերներ, նախորդ անգամ ես արդեն մեր դիրքորոշումը հայտնել եմ եւ թեկնածուների վերաբերյալ նրանց մասնագիտական կարողությունների եւ իրավաբանական համայնքում նրանց բարձր տեղի վերաբերյալ, ուստի եւ նրանցից որևէ մեկի ընտրությունը այս պարագայում կհամարենք միանշանակ դրական, անկախ նրանից թե նրանցից ով կընտրվի, որովհետև երկուսն էլ բավականին լուրջ պրոֆեսիոնալներ են եւ մեծ հարգանք են վայելում իրավաբանական համայնքում։ Ոչ միայն իրենց մասնագիտական գիտելիքների համար, այլ նաեւ իրենց մարդկային որակների համար եւ նաեւ այն աշխատանքի, որ մինչեւ այսօր իրենք իրացրել են Հայաստանի Հանրապետությունում ի օգուտ մեր պետականության։ Իհարկե տարբեր բնագավառներում է եղել այդ աշխատանքը, բայց երկուսի աշխատանքն էլ միտված է եղել պետականության զարգացմանը։ Միևնույն ժամանակ պարզապես կուզենայի հավելեմ իմ նախորդ ելույթին, որ այն ինչ Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունեցել վերջին 3 տասնամյակի ընթացքում, հատկապես դատական իշխանության կայացման բնագավառում, միանշանակորեն չի կարելի ասել, որ ազնիվ քայլեր են եղել դատական համակարգը կայացնելու, որովհետև տարբեր իշխանության պայմաններում յուրաքանչյուր իշխանությունը ձգտել է կազմակերպել դատական իշխանությունը այնպես, ինչպես որ ինքն է գտնում իրեն հարմար։ Եվ ցավոք սրտի դուք էլ բացառություն չեք եւ ձեր մոտ էլ ես չեմ տեսնում ազնվությունը դատական իշխանությունը իրապես կայացնելու համար եւ անկախ դատական համակարգ ստեղծելու համար։ Այդ ազնվությունը նաեւ չի տեսնում մեր հասարակությունը, մեր հանրությունը, որովհետեւ դուք ձեր անհասկանալի երբեմն անկազմակերպ քայլերով ոչ թե ուղղել եք դատական իշխանության համակարգի կայացման քաղաքականությանը ձեր քայլերը, այլ ընդհակառակը քաոսի եք վերածրել այն ինչ որ մինչև այդ կազմակերպված էր, բայց կազմակերպված էր որոշակի շահերի սպասարկման համար։ Հիմա դուք քաոսի եք տարել, որ ոչ մի շահ որպես այդպեսին չի սպասարկում կամ չգիտեմ տարաբնույթ շահեր է սպասարկում եւ չկա կազմակերպվածություն։ Այսինքն դուք ձեր օրենսդիր աշխատանքը փոխանակ օրենքները ճիշտ ընդունելու միջոցով այնպես կազմակերպեիք, որ դատական իշխանության անկախությունը երաշխավորեիք եւ գործադիր իշխանությամբ էլ չմիջամտեիք դրան, դուք ինչ որ ցակցրի որոշումների միջոցով, դա լինի օրենսդրական ակտերի միջոցով, քաղաքական հայտարարությունների միջոցով կազմակերպել եք առանցայնել վատ վիճակում գտնվող դատական իշխանությունը։ Ուստի ես ցավոք սրտի եմ ասում, ես անձամբ հույս չունեմ, որ ձեր իշխանության պայմաններում մենք կարող ենք ինչ-որ մտքի ծայրով անգամ մտածել դատական իշխանության առողջացման մասին, ել չեմ խոսում պետական ապարատի մյուս բնագավառների առողջացումների մասին։ Միգուցե դա ձեր մեղքը չի, չեք պատկերացնում արդարադատությունը ինչ է նշանակում, չեմ ասում ձեզնից առանձին մարդիկ գիտեն, որ պատկերացնում են, բայց ձեր հավաքական գիտակցությունը արտահայտված քաղաքականության մեջ չի պատկերացնում դա։ Ես կուզենամ, որ դուք դա չպատկերացնեք, այսինքն
ճիշտ արտահայտված լինեմ, հա, չպատկերացնելու մեղավորությունը ճիշտ լինի, քան թե դուք դիտավորությամբ դա անեիք, որովհետև եթե դուք դա դիտավորությամբ եք արել կամ շարունակում եք անել, երբեմն կարելի է նկատել հանցակազմի տարել դրանց ներսում։ Ուստի եւ հիմա էլի մեկ անգամ եւս խնդրում, հորդորում եմ ձեզ, որ եթե չեք կարողանում դատական իշխանությունում դրական փոփոխություններ կատարեք, ապա գոնե մի քանդեք այն ինչ որ կա, որովհետև ավելի լավ է վատ իշխանություն, քան դրա բացակայություն, ավելի լավ է վատ կարգ, քան քաոս։ Ինչ վերաբերում է լավ կադրերին դատական իշխանություն ներգրավելու process-ին, միանշանակ այս բնագավառում պետք է ավելի բարձր առաքելություն դրսևորեք եւ առաքինություն դրսևորեք, որովհետեւ ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում մենք կադրային մեծ բազա չունենք իրավաբանության բնագավառում, նաեւ մնացած բոլոր բնագավառներում, երբ որ մենք գտնում ենք լավ կադրեր, արհեստավարժ մասնագետներ, նրանց պետք է բռնենք, համոզենք, բերենք պետական ապարատ եւ մասնավորապես նաեւ դատական իշխանություն։ Եվ թույլ չտանք, որ լավ կադրերը հիասթափվեն պետական ապարատից եւ թողնեն գնան մասնավոր ապարատում, հա, մասնավոր ոլորտում աշխատեն։ Դրա համար պետական մտածողություն է պետք բոլորիս համար, բոլորիս խոսքս ուղղված է բոլորիս եւ եթե հնարավորությունը մեկ անգամ ընձեռնվում է, ապա պետք է անպայման օգտվել այդ հնարավորությունից։ Դուք 20 օր առաջ չօգտվեցիք այդ հնարավորությունից, պատճառ բերեցիք, որ կադրերը իհարկե շատ լավ են, բայց քանի որ Բարձրագույն դատական խորհուրդն է ներկայացրել եւ Բարձրագույն դատական խորհրդի անդամն էլ, ղեկավարն էլ ձեր սրտով չէ, ապա դուք դեմ եք քվեարկում կամ չեք մասնակցում քվեարկությանը, որը որևէ տրամաբանության մեջ չի տեղավորվում, որովհետև հիմա էլ է Բարձրագույն դատական խորհուրդը ներկայացրել այս մարդկանց։ Եվ հիմա եթե դուք դրականորեն քվեարկեք նրանց որևէ մեկի օգտին, կնշանակի, որ դուք ձեր ասած նախկին խոսքը փաստորեն մոռացել եք։ Դրա համար ես կխնդրեի, կարող եք հետ տալ ձայնագրությունը, լսել ձեր խմբակցության ղեկավարի խոսքը։ Դրա համար ես կխնդրեի հայտարարություններ անելիս, հատկապես այնպիսի զգայուն ոլորտի հետ կապված ինչպիսիք դատական իշխանությունն են, մի քիչ ավելի զգուշավորություն ցուցաբերել, որովհետև դա է պահանջում պետական մտածող մարդու վարքագիծը։ Շնորհակալություն։ Իմ քայլը խմբակցության անունից կխոսի Հայկ Կոնջորյանը, համեցեք պարոն Կոնջորյան։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Ես իհարկե իմ հիմնական խոսքը կկենտրոնացնեմ պարոն Հայկյանցի ելույթի ընթացքում հնչած մտքերի շուրջ։ Պարոն Հայկյանց, նախ ցանկանում եմ արտահայտել անձամբ իմ եւ մեր խմբակցության մեծագույն հարգանքը ձեր հանդեպ, ձեր մասնագիտական անցած ճանապարհի եւ գիտելիքների հանդեպ եւ ցանկանում եմ նշել, որ ինչպես նախորդ, այնպես էլ այսօրվա քննարկումը որևէ կերպ որևէ անձնական նկատառում չի ունեցել ձեր կամ որևէ այլ տեխնացուի նկատմամբ, եթե ձեր մոտ առաջացել է նման տպավորություն, ապա կարող եմ հաստատապես ասել, որ այդ տպավորությունը ճշգրիտ չէ։ Ցանկանում եմ հիշեցնել եւ նշել, որ ազգային ժողովի Իմ քայլը խմբակցությունը բացի լիագումար նիստում ձեր հետ հանդիպումից եւ հարց ու պատասխանից ձեզ հանդիպել է նաեւ խմբակցության հետ ֆորմատով, անմիջականորեն փակ քննարկման ֆորմատով, հնչել են հարցեր, տրվել են պատասխաններ, այսինքն որպես տեխնացու մեր տարաբնույթ հարցերը մենք հասցրել ենք նաեւ այդ ֆորմատով ձեզ հնչեցնել եւ ոչ միայն ձեզ ու նաեւ ձեզ ճանաչել ձեր մասնագիտական ուրեմն հնարավորությունները ճանաչել։ Ցանկանում եմ նշել, որ որևէ տեխնացուի ընտրության թե այս դեպքում թե նախորդ բոլոր ընտրությունների դեպքում падգամավորների անձնական կապերը եւ նրանց ճանաչելը որևէ էական որևէ ազդեցություն չի ունենում ընտրության արդյունքների վրա, այո, մենք կարող ենք անձնապես ճանաչել այս կամ այն տեխնացուին, բայց մենք բացառապես առաջնորդվում ենք տեխնացուների մասնագիտական ունակություններով եւ օրենսդրության սահմանած այն առաջնահերթություններով, որոնցով որ պարտավորված ենք որպես падգամավորներ առաջնորդվել։ Հաջորդը դուք նշեցիք, որ
տեղի են ունեցել ըստ էության նախորդ քննարկման ժամանակ ընթացակարգային խախտումներ։ Ես ենթադրում եմ, որ նախորդ նիստի վերաբերյալ ձեր ընթացակարգային խախտումների մասին դիտարկումները գուցե նույնատիպ են այնպես ինչպես որ այսօր ձեր դիտարկումներն էին հարց ու պատասխանի ընթացակարգերի վերաբերյալ, որը հետո պարզվեց, որ ըստ էության որևէ նման խնդիր չկա եւ ազգային ժողովի նախագահը բառացի մեջ բերեց, որ հարց ու պատասխան ըստ էության կարող է լինել, այսինքն բոլոր ընթացակարգերը պահպանվել են եւ նախորդ նիստի ժամանակ եւ այս նիստի ժամանակ եւ ազգային ժողովը բացառապես առաջնորդվում է այդ ընթացակարգերով։ Հիմա գամ ավելի բովանդակային դաշտ։ Տեսեք, դուք ձեր խոսքում նշեցիք իրավացիորեն, որ հարց տվեցիք, թե ինչպես են դատավորները օժտվում լեգիտիմությամբ։ Այդ ինչ լեգիտիմություն է, որով որ նրանք օժտվում են, որպեսզի կայացնեն վճիռներ, եւ այնուհետեւ դուք ձեր խոսքում պատասխանեցիք այդ հարցին, որ բարձր լեգիտիմություն ունեցող խորհրդարանը, ներկայացուցչական մարմինը, ընտրելով դատավորներին, իր այդ լեգիտիմությունը փոխանցում է դատավորին, որն էլ իր հերթին արդեն այդ լեգիտիմության ուժով հաստատում է, իրականացնում է արդարադատությունը։ Իհարկե չեմ կարող չհամաձայնել ձեզ հետ, միանշանակ դուք ճիշտ եք նշում, եւ հենց սրանից ելնելով, քանի որ ազգային ժողովի падգամավորները առաջնային մանդատ կրող եւ քաղաքացիների ընտրությամբ այստեղ գտնվող պաշտոնյաներ են եւ քաղաքական գործիչներ են, ապա նրանք իրենց լեգիտիմությունը ձեզ հաղորդում են հենց իրենց ընտրողներին վերաբերող հարցերի պատասխանները ստանալուց հետո ձեզ ընտրելով, որովհետեւ մենք այստեղ գտնվելով հարցերը տալիս ենք ոչ թե մեր անունից, մենք հարցերը տալիս ենք մեր ընտրողների, մեր ժողովրդի անունից, որովհետև մենք վերացարկվում ենք մեր անձից եւ մենք ներկայանում ենք որպես հանրություն։ Եվ եթե մենք չտանք այն հարցերը, որոնք գուցեև ձեզ համար այդքան էլ ընդունելի չեն եղել նախորդ նիստի ժամանակ, կստացվի, որ մենք չենք արտահայտի նաև մեր հանրության այն լեգիտիմ ակնկալիքը, որը գոյություն ունի ինչպես ձեզ ներկայացնողների, այնպես էլ ձեր նկատմամբ։ Այսինքն, ելնելով հենց ձեր ասած դրույթից, որ մենք ձեզ պիտի օժտենք այդ լեգիտիմությամբ, որ դուք գնաք եւ վճիռներ կայացնեք, այս դրա համար է, որ մենք պարտավոր էինք հնչեցնել բոլոր այն հարցերը, որոնք հնչեցրել ենք նաև պարոն Վարդազարյանին։ Իսկ ինչու պարոն Վարդազարյանին, որովհետև պարոն Վարդազարյանը ի պաշտոն է այն մարդկանցից, այն անձանցից մեկն է, ով պատասխանատու է այսօր Հայաստանում դատական համակարգի անաչառության համար։ Եվ որպես ձեզ ներկայացնող անձ, նրա ներկայացումը ինքնին արդեն իսկ այդ վստահության կամ անվստահության ակտ կարող է դիտարկվել եւ մենք պիտի մեր հարցերով կարողանանք մեր հանրությանը ներկայացնել այդ վստահության մակարդակը։ Գիտեք, խորհրդանիշը արդարության արդարադատության Ֆեմիդայի հայտնի արդարության աստվածուհու պատկերվում է աչքերը փակ աստվածուհին, ձեռքը կշեռք եւ սուր։ Եվ հայտնի է, բոլորը գիտեն, որ աչքերը փակը խորհրդանշում է նրա անաչառությունը, կշեռքը խորհրդանշում է արդարությունը եւ սուրը խորհրդանշում է աստվածուհու ուժը։ Եվ շատ հաճախ ու հիմնականում սուրը պատկերվում է դեպի ցած։ Հիմա ինչ է արել պարոն Վարդազարյանը իր հայտնի հայտարարությունից հետո, երբ որ կոնկրետ քաղաքական մարտակոչ է արել։ Պարոն Վարդազարյանը եւ ըստ էության չնայած իր անձի տեսքով, բայց փաստացի նաեւ ստացվում է դատական համակարգի անունից, բացել է Ֆեմիդայի աչքերը, որպեսզի Ֆեմիդան տեսնի, թե ով է իր առջև կանգնած եւ կորցնի այդ անաչառությանը, եւ այդ սուրը, որը ներքև է իջած, եւ խորհրդանշում է, որ պատերազմն ավարտել է եւ արդարությունը հաղթել է, դրա համար սուրը ներքևում է, եւ պարոն Վարդազարյանը իր մարտակոչով այդ սուրը ուղղել է դեպի այսօրվա իշխանության դեմ։ Ահա թե ինչ է արել պարոն Վարդազարյանը Ֆեմիդայի հետ եւ արդարադատության հետ, իմ կարծիքով, եւ մեր հանրությունը դա հիանալի տեսնում եւ հասկանում է, եւ մենք պիտի տայենք այն բոլոր հարցերը, որոնք տրվել են ձեզ եւ նաեւ պարոն Վարդազարյանին, որպեսզի մենք արտահայտեինք մեր հանրության հենց այդ լեգիտիմությունը եւ այդ լեգիտիմ կարծիքներն ու քննադատությունները հնչեցնողները լինեինք։ Գիտեք, ես մի առիթով ասել եմ, որ երբ որ տարբեր հենց նման ընտրություններ ենք մենք ունենում դատարանների եւ շատ հաճախ քննարկումների ժամանակ իմ մոտ տպավորություն է առաջանում, որ երբեմն կա ցանկություն եւ դա նորմալ ցանկություն է թեկնածուների կողմից բոլոր հարցերը բերել իրավական լեգալիստական տիրույթ։
Եվ երբեմն կա այսպես դժգոհություն, թե արտահայտվող, թե տողատակում, որ մենք հնչեցնում ենք քաղաքական հարցեր։ Եվ ես մի առիթով ասել եմ, որ ազգային ժողովը մասնագիտական քննության հանձնաժողով չի։ Ազգային ժողովը ներկայացուցչական եւ քաղաքական մարմին է։ Պատգամավորները իրավաբան մասնագետներ չեն եւ քննական հանձնաժողովի անդամներ չեն։ Պատգամավորները քաղաքական գործիչներ են։ Եվ պատգամավորները կրկնում են, վերացարկվում են իրենց անձանցից եւ տալիս են այն հարցերը, որոնք որ հետաքրքրում են իրենց ընտրողներին, բոլորիս ընտրողներին եւ այն հարցերը, որոնք հանդիսանում են այս խորհրդանի լեգիտիմության հիմքը, որը ձեզ էլ պիտի օժտի լեգիտիմությամբ։ Ահա հենց այս պատճառներով է եղել, որ մենք Ռուբեն Վարդազյանին տվել ենք այն հարցերը եւ նաեւ այո այն քննադատությունները, որոնք որ տեղ են գտել մեր հանրության մեջ, եւ ես կարծում եմ, որ դա բացարձակապես իրավաչափ է, որ որևէ ընթացակարգ չի խախտվել, ավելին ես վստահ եմ, որ դրանով մենք իրականացրել ենք հենց խորհրդարանի պատշաճ եւ ժողովրդավարական պետության խորհրդարանի պատշաճ լիազորությունները, դրանով մենք ցույց ենք տվել արդեն որերորդ անգամ, որ մենք ցանկացած մտահոգություն, ցանկացած խնդիր դուրս ենք բերում կուլիսային պայմանավորվածությունների տիրույթից, ինչպես որ եղել է նախկինում, մենք քողազերծում ենք բոլոր խնդիրները եւ բերում ենք ազգային ժողովի այս հրապարակային բարձր ամբիոն եւ այո, ժողովրդավարությունը թափանցիկություն է, իսկ թափանցիկությունը միշտ ռիսկ է, որ որևէ մեկին կարող է դուր չգալ մեկ այլ պատգամավորի կամ մեկ այլ գործընկերոջ հարցը, սակայն ժողովրդավարության գինը հենց դա է, որ մենք պիտի առերեսվենք բոլոր խնդիրների հետ, մենք պիտի կարողանանք այս ամբիոնից պատասխանել բոլոր թեկուզ եւ մեզ համար ոչ ցանկալի հարցերին եւ մեր հանրության դատին ներկայացնել բոլոր տեխնացումներին, այդ թվում նաեւ պատգամավորների գործունեությունը։ Ես ցանկանում եմ եզրափակելով եւս մեկ անգամ նշել, որ մեծագույն հարգանք ունենք եւ ձեր եւ պարոն Մկրտչյանի հանդեպ, մեծագույն հարգանք ունենք Հայաստանում դատական համակարգի այն նվիրյալ դատավորների հանդեպ, ովքեր որ իսկապես Հայաստանում ամեն օր տքնաջան աշխատելով իրացնում են արդարադատությունը, բայց միևնույն ժամանակ ցանկանում եմ նշել, հարգելի գործընկերներ, որ դատավորը այո պիտի մնա իր բարձր դիրքում եւ դատավորը չպետք է առավոտյան իր պատմուճանը հագնի եւ արդարադատություն իրականացնի, երեկոյան պատմուճանը հանի եւ քաղաքականությամբ զբաղվի։ Ահա դա է արել Ռուբեն Վարդազարյանը եւ դա խորը հետք է թողել մեր հանրության մեջ եւ դա եղել է մեծագույն հարվածը Հայաստանի դատական իշխանության նկատմամբ եւ մենք պատրաստական ենք ձեզ հետ միասին առողջացնել եւ իսկապես ստեղծել Հայաստանում իսկապես արդար եւ անկախ դատական համակարգ։ Շնորհակալություն։ Եզրափակիչ ելույթներ Արմեն Հայկյանց։ Եզրափակիչ ելույթի հնարավորություն չկա։ Արսեն Մկրտչյան, չկան եզրափակիչ ելույթներ, հարցի քննարկումն ավարտվեց, Վճռաբեկ դատարանի դատավորը, ինչպես հիշում եք, ընտրվում է գաղտնի քվեարկությամբ պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով։ Այժմ ձայնը տրվում է հաշվիչ հանձնախմբի նախագահ Վահագն Հովակիմյանին քվեարկության կարգը, տեղը եւ ժամը ներկայացնելու համար։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Վճռաբեկ դատարանի քաղաքացիական եւ վարչական պալատի դատավորի ընտրության երկրորդ փուլի քվեարկության անցկացման տեղի եւ ժամի մասին արձանագրությունը։ Վճռաբեկ դատարանի քաղաքացիական եւ վարչական պալատի դատավորի ընտրության երկրորդ փուլի քվեարկության անցկացվելու է այժմ նստերի դահլիճի հարևանությամբ գտնվող նախասրահում 11:30-ից 12:30-ը, այսինքն 10 րոպեից մենք քվեարկությունը կսկսենք, իսկ 12:30 կավարտենք, ուղղակի տեղեկացնեմ, որ քվեաթերթիկում երկու անուն է, չգիտեմ իմաստունի ցույց տա, թե չէ այդտեղից կտեսնեք, թե չէ քվեաթերթիկի օրինակը, չի երևում իհարկե, բայց ուղղակի տեղեկացնեմ, որ երկու անուն է եւ որ տեխնացուին, որ նախընտրում եք, այդ տեխնացուի անվան դիմաց պիտի նշում կատարվի։ Այսինքն այսքանը։ Շնորհակալություն, հարգելի պարոն Հովակիմյան։
Հարցի քննարկումն ավարտվեց, արդյունքները կներկայացնենք բնականաբար քվեարկությունից հետո եւ այժմ քննարկում ենք ազգային ժողովի պատգամավորներ Վահե Էնֆիաջյանի, Նաիրա Զոհրաբյանի եւ Իվետա Տոնոյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող Վահե Էնֆիաջյան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, գործընկերներ, մենք քրեական օրենսգրքում փոփոխություն իրականացնելու առաքելության մասին արդեն իսկ առաջին ընթերցման ժամանակահատվածում եւ գլխադասային հանձնաժողովում հանգամանալից քննարկելու առիթ ունեցել ենք, մեկ անգամ եւս ուզում եմ վերահաստատել, հատկապես պատերազմի ժամանակահատվածում, հետպատերազմական ժամանակահատվածում բազմաթիվ անգամներ բարձրաձայնվել եւ հնչեցվել են պետական դավաճանության մասին, լրտեսության մասին, լրտեսական ցանցերի գործունեության մասին, ինչը չարիք է Հայաստանի Հանրապետության եւ մեր ժողովրդի նկատմամբ։ Եվ Հայաստանի Հանրապետության եւ մեր ժողովրդի նկատմամբ գործած հանգցանքը ամենածանրն եմ համարում, ամենածանրն ենք համարում, ուստի եւ առաջարկում ենք ամենածանր պատիժը պետական դավաճանության համար, լրտեսության համար սահմանել ցմահ ազատազրկում գույքի բռնագազմամբ։ Սա ամենախիստ պատիժն է, որ ներկայիս մեր իրավակարգավորումները հնարավորություն են ընձեռում մենք այս փոփոխությունները իրականացնենք, որպեսզի մեր պետականության հետ կապված, մեր ժողովրդի հետ կապված ներկայում եւ հետագայում որևիցե մեկը չփորձի նման արարքով հանդես գալու։ Քանի որ падգամավորների կողմից գրավոր առաջարկություններ չեն եղել եւ մենք կարողացել ենք հանգամանալից քննարկել պետաիրավական հարցերի հանձնաժողովում եւ կարծես թե ընդհանուր մեր քննարկումների արդյունքում ունենք ներդաշնակ մոտեցում, ակնկալում եմ, որ նաեւ երկրորդ ընթերցման ժամանակահատվածում խորհրդարանը կտա դրական եզրակացություն։ Շնորհակալություն։ Պարոն Էնֆիաջյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարակից զեկուցմամբ հանդես կգա պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Սերգեյ Ատոմյանը։ Շնորհակալություն, հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, պարոն Էնֆիաջյանը արդեն ներկայացրեց օրենքի նախագիծը երկրորդ ընթերցման եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, մնում է հավելեմ, որ падգամավորների կողմից գրավոր առաջարկներ չեն եղել, սակայն կառավարության կողմից եղել է առաջարկ եւ կառավարության առաջարկով լրտեսության մասով մենք ավելացրել ենք սանկցիան մինչեւ ցմահ ազատազրկում։ Կոչ եմ անում բոլորիս երկրորդ ընթերցմամբ նույնպես կողմ քվեարկել, քանի որ մենք էլ ենք համարում մեր քաղաքական ուժն էլ եւ մեր հանձնաժողովը նույնպես համարում է, որ թե լրտեսության, թե պետական դավաճանության համար պետք է խստագույնս պատժվի։ Շնորհակալություն, այսքանը։ Պարոն Ատոմյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մենք կլսենք հարակից զեկուցում, որով հանդես կգա Արդարադատության նախարարի տեղակալ Արմեն Հովհաննիսյանը։ Շնորհակալություն, ազգային ժողովի արգել նախագծում, արգել падգամավորներ, նախագծին արդեն իսկ անդրադարձ եղավ, ներկայացվեց նախագծի հիմնական էությունը, ես նույնպես ցանկանում նշել, որ հանձնաժողովի նիստում պետական իրավական նախագիծը մանրամասն քննարկվել է, ներկայացվել է առաջարկություններ, մասնավորապես գույքի բռնագրավման որպես լիացուցիչ պատժատեսակ նաև ցմահ ազատազրկման ձևով պատժի նշանակման դեպքում կիրառելու վերաբերյալ, ինչպես նաև լրտեսության հանցակազմի դեպքում նույնպես որպես այլընտրանքային պատիժ ցմահ ազատազրկումը նախատեսելու վերաբերյալ հաշվի առնելով պետական դավաճանության եւ լրտեսության հանցագործների հանրային վտանգավորությանը համարժեք սանկցիաների նախատեսման, ինչպես նաև պատժի համաչափության սկզբունքի իր աշխատավորման անհրաժեշտությունը։ Առաջարկությունները ընդունվել են, նախագծի վերաբերյալ առարկություններ չկան, այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Հերթագրված падգամավորներ չկան, եզրափակիչ ելույթներ, պարոն Հովհաննիսյան անհրաժեշտություն չեք տեսնում, պարոն Ատոմյան դուք եւս, պարոն Էնֆիաջյան համեցեք։
Հարգելի գործընկերներ, ես ընդհանրապես կարճ պետք է հավելեմ, պարոն Աթոմյանը արդեն իսկ ներկայացրեց փոփոխության բովանդակությունը ինչպիսին է եղել, պարզապես ուզում եմ ներկայացնել եւ տեղեկացնել, որ ի սկզբանե հիմնական առաքելությունը կայանում էր նրանում, որ խստացում լինի եւ առաջին տարբերակը, որը որ ես ներկայացրել եմ գլխադասային հանձնաժողով, նաեւ այդ ժամանակահատվածի համար մենք արդեն իսկ նախատեսել ենք ամենախիստ պատիժը նաեւ լրտեսության համար։ Քանի որ փորձագիտական, մասնագիտական քննարկում ունեցանք եւ քննարկման արդյունքում կարծիքները կիսվեցին, առաջի ընթերցման այս ժամանակահատվածում այդ պատժի մասը քննարկման փուլում էր գտնվում եւ այս հարցում ես ուրախ եմ, որ ունենք ներդաշնակություն եւ իրոք սահմանում ենք երկու հանցանքների համար ամենախիստ պատիժը։ Շնորհակալություն։ Ավարտվեց հարցի քննարկումը, հարգելի գործընկերներ, որպեսզի հաջորդ հիմնական զեկուցողի խոսքը կիսատ չմնա, այժմ հայտարարում եմ ընդմիջում։